Այդ եթե լավ տեղտրե որ մենք գնացինք, ուշը մենք չենք ուզում հիշ միտիղ։ Իրանք իրանք լավ է գիտեն որ մենք շատ լավ է գիտեն, բոլորն են գիտեն ազի շատ։ Դեմ չենեն, ուշ իրանք էլ իրանք տներ տան մենք նստենք։ Ինչի՞ չգնաք, վտանգավոր։ Չենք ուզում, անտեղ էլ է վտանգավոր։ Բանս են էլի տելևիզիա, հա։ Խաղարներն են բունտերի հիմիդի։ Խաղարներն էլ ասան քաղաքերը չիմացան, ինչի՞ ծերի ժողովուրդ։ Ոնց ջան մին եղածի ցավական։ Դեսա որ աշխի դեմ սաղին մաղեցի։ Ասում են ցանկապատ բերենք, չգիտեմ ինչ անեմ։ Ես ցանկապատ։ Ում, հələ քո չարտենք, չարտենք։ Ցանկապատան են իրաստավերը տնեն։ Իա, ցանկապատանի։ Չի մի չի։ Դեսի որ դառնա ցանկապատանի շենքը։ Հա՞։ Երևան, Երևան դիտի մենք արդի, Թվերևանից կան։ Այսինքն ցեզ որ ստիպենել դուս չեք գա։ Չէ, ինչ են դուս գա։ Ճախրերտ ստեղ է մաշին։